այդ քաղայնության համար շատ կարևոր է մարդկանց տեսլականը մենք մինչև էս պատերազմը գիտենք ինչ ենք ուզում կառուցել մենք ուզում ենք արցախի անկախությունը մենք հպարտանում ենք մենք ուզում ենք հայաստանը ժողովրդավար սարքել մի բան ստացվում է մի բան չի ստացվում հիմա այդ տեսլականը մեր երկրի անվտանգության զգացողությունը առնտակական ամեն մարդու մոտ խաթարված է նրանք չգիտեն այ վառը ի՞նչ է լինելու մեր երկրի առնվստությունը մենք մենք էսօր էլ գիտենք մենք տեսանք հսկայական Թուրքիայի ագրեսիա հա Ես մարտիկ հաստատում որ մեր ուժերով դա պահել չի լինում եւ այդ ուժը ռեալ է։ Հիմա մենք ունենք Արցախից այնինչ ունենք, որը շրջապատված է, ունենք մի և, հայտարություն, որը ավելի շատ հարց է առաջացնում, քան պատասխան։ Դե հիմա նախ առաջին հերթին մեր աշխատանքը պիտի լինի այդ հայտարության անորոշությունները կոնկրետացնելը եւ այդ անորոշությունները դարձնել այնպիսի իրողություն, որը ապրելու համար մածելի կդարձնի միջավայրը երկրորդը մենք ինչ ենք ուզում մեր ցանկությունները ստեյցիան չեմ փոխվել այն ինչ որ մենք ուզում ենք ռազմավարական արումով կամ առնվազն բովանդակության արումով նախինում ուզում ենք նաև հիմա ես արդեն ասցի մենք մեզ համար հիմա ակն հայտա որ մեր բանակը ինստիտուցիոնալ եւ ընդհանրապես մեր պետությունը ինստիտուցիոնալ լրջակույն վերափոխման կարիք ունի։ Մենք պետք է ունենանք նոր տիպի բանակ, որտեղ պետքա լինեն նոր պարամետրեր։ Մասնավորապես, ես արդեն ասացի, բանակի մոբիլության աստիճանը պետք է անգամներով ավելանա։ Որտեղ մենք ունենք ունենինք ընդհանրենք կորպուս բրիգադ դիվիզիա ցունդ գումարտակ կառուցվածք, որը մեր ավանդական պատերածած կառուցվածքն է բանակի, բայց որը ըստ էությի չարթարացրեց իրեն։ Եվ այս պատերազմում հաղթեց երկու գործոն՝ մոբիլ խմբերը եւ անօթաչու թրճող սարկերը։ Եվ առաջինը բանակի բարեփոխումներն են որոնց կոնտեքստում պետք է դիտարկել նաև Հիմիչայլոց կանանց ներգրավվածության աստիճանի հնարավոր մեծացումը, որը կարծում եմ այս համատեքստում շատ կարևոր նշանակություն է ձերբերում։ Երկրորդը՝ ռազմարթունաբերական համալիրի եւ բարձր տեխնոլոգիաների զարգացումը շատ ավելի մեծ տեմպերով, քան մենք այսօր կարողանում ենք ապահովել որը պետք է ի վերչո ռեալ դառնա մեր տնտեսության ամենաառաջատար ճյուղը։ Գյուղատնտեսության ոլորտի բարեփոխումները ամենակարևորն են այս ամբողջ պատմության մեջ։ Գյուղատնտեսության ոլորտի եւ մենք 2025-30 -20 պարեկան մարդուք քաղաքացուն ինչ աշխարհն կալման, ինչ աշխարմբռման աշխար եւ ինչ գիտելիքի ինչ զբաղմունքի մեջ ենք պատկերացնում լեռնային Ղարաբաղի քարքավիճակի ճշգրտումը որը եղել է նախկինում եւ որը կա նաեւ հիմա